Ana nayın der, verim nay. Tam dilelem, dilinay dilelem, korpuso, vamenin çok. Ծառա չարթված ծողրեմ բայնի անցամ այլ պետք չի բայրա գերեզգություն է բամեր ազգի գերեզգություն է այդ գենն է խոսում այդ մասնագիտություն չի մասնագիտություն թե ժամանցի ձև ովքեր կարող են հայկական պար դասավանդել դպրոցում երաշտության ուսուցչուհին վերապատրաստվել եմ ինչքան որ եղել է ժամանակահատվածը ֆիզկուլտուրայի ուսուցիչ է գրադարանավարուհին դասվարներ դասավանդում հիմնականում երկի ուսուցիչներ ինչպես նաև շրջանավարտ ունեցանք Ես երեք ամիս գնամ պատրաստելու, գնամ պատմության ուսուցիչ աշխատեմ։ Երեք ամիս պատրաստեմ, գնամ մաթեմատիկայի ուսուցիչ աշխատեմ։ Կլինի դա այդպես։ Ոչ, դուք չենք դա։ Մասնագիտությամբ ես կարող եմ։ Կարող եք ավարտել։ Հա, չեմ ավարտել։ Ես Կարեն Խմբից եմ։ Հայաստանում հարյուրավոր մասնագետներ կան բարի, ոչ մեկը չի հրավիրվել։ Ոչ մեկը։ Չիլիո մայլյուրին խառնել են կիլոգրամին 2.2 միլիգրամ ֆոլատտու։ Անհրաժեշտություն կա իրականացնել ծորենի ալյուրի հարստացում երկաթով եւ ֆոլատով։ Հայերը մոյ 2 անգամ ավելի շատ են հացնում։ Դոզան են նյութը թույն դասնում։ Մեզ նույն դոզան են տալիս, ինչ որ չի լիում։ Ց աշխարհակահաղական խնդիր է։ Ով կարող է կառավարել Կանադայի կառավարությանը։ Կանադայում խասկեղի հավանականությունը արդեն տղամարդկանց մոտ 43% է։ Ֆոլատատուն կարող է այդ հիվանդությունը զարգացնել եւ վերածել քաղցկեղին։ Երկաթյա տրամաբանություն։ Ինչ է պետք ուտել ֆոլատատվի կարիքը չզգալու համար։ Միս, թրշնամիս, ձուկ, ձկնամթեր, ով փող ունի թողուտի, ով չունի, հա։ Մարդիկ, ով հակածուցված է այդ հարստացված հացը, իրենք անգամ չեն իմանալու, որ իրանց չի կարելի։ Ինչ իմանանք, ինչ կլինի։ Ոչ մեկ երբեք չի իմանա։ Ինչու են այդքան շահագրգռված դա մտցնելու համար։ Եթե որևէ բժիշկ պնդում է, որ բոլորին օգտակար է, ուրեմն հոգեբուժարան է պետք ուղարկել։ Վաղը, ուղիղ ժամը 22-ին, Կիրակնօրյա Հորիզոն, սննդակարգի օրինաչափությունների եւ պարային տարերքի մասին։